Իմ քայլը շարժման մեկնարկին գլենդելի քաղաքապետ Զարե Սինյանյանը չէր սպասում, որ այն հաջողությամբ կբսակվի։ Զարե Սինյանյանն ասում է, որ Սփյուռքում եւ Հայաստանում մատների վրա կարող են քաշվել մարդկանց, որոնք հավատում են հաղթանակին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների ամենահայաշատ քաղաքի ղեկավարը հիմա արդեն զարմանալի չի համարում, որ Հայաստանում թավշյա հեղափոխություն տեղի ունեցավ։ Մենք երևի թերագնահատել էինք ժողովրդի տրամադրվածությունը, թերագնահատել էինք համակարգի փտածությունը եւ նաեւ թերագնահատել էինք այս նոր սերունդի աշխարհայացքը։ Իրենք իրոք լրիվ ուրիշ տեսակ են, անկախ մտածելակերպ ունեն, անհամակերպվող, անհանդուրժող, լավ իմաստով ամենա։ Եվ իրենք արեցին այս հեղափոխությունը, իրենք փաստորեն առաջնը փողոց դուրս եկան, իրենք արձագանքեցին այդ դասադուլների կոչերին եւ արդյունքում ամբողջ ազգը միացավ փաստորեն, իրագործեցին հեղափոխություն, խաղաղ հեղափոխություն։ Սա ոչ թե Նիկոլ Փաշինյանի, այլ ամբողջ հայ ժողովրդի հաղթանակն էր։ Զարե Սինյանյանը համամիտ է այս պնդման հետ։ Ես չգիտեմ, անկեղծ ասած, ինքը Նիկոլ Փաշինյանը անձամբ հավատում էր այդ առաջին քայլարշավի առաջին օրը, որ մեկ ամսից ավելի քիչ շանկետում ոչ միայն սերսակցիոն հրաժարական տված կլինի, այլ նաև փաստորեն հանրապետական այդ խումբը այլևս իշխանական լծակներ չի ունենա։ Սիրո եւ համերաշխության հեղափոխության ժամանակ Զարե Սինյանյանն իր քայլն է արել։ Լինելով գլենդելի քաղաքապետ, շատ շուտ իր կողմնորոշումն է արտահայտել։ Նրա ընտանիքի անդամները առաջին օրից մասնակցել են Երևանում տեղի ունեցող անհնազանդության գործողություններին։ Երբ մայրաքաղաքում կալանավորել են իմ քայլը շարժման առաջնորդ Նիկոլ Փաշինյանին, Զարե Սինյանյանը բազմահազարանոց ցույց է կազմակերպել հայաշատ գլենդել քաղաքում։ Իր մարդաշատությամբ այն նման է ապրիլի 24-ին անցկացվող երթին։ Սա լրիվ ուրիշ մի բան է։ Սա Սփյուռքի մի օջախում հայերը դուրս էին եկել ու ասում էին՝ «Բավ է, հերիք է, չենք ուզում այլևս ձեզ Սերսարքսյանին», պահանջում էին նրա հրաժարականը, մերժում էին և պահանջում էին Նիկոլ Փաշինյանի ազատ արձակումը։ Զարե Սինյանյանն ասում է, կան մարդիկ, որոնք Միացյալ Նահանգներից Հայաստան վերադառնալու ցանկություն են հայտնել։ Տունդարձի առիթը համաժողովրդական շարժման հաղթանակն է։ Եթե հենց առաջին քայլերը այս հեղափոխության արդյունքները սկսեն երևալ եւ այսպես գալի լինեն, գիտեք, խոսքը նրա մասին չի, որ վաղ արթնանանք եւ Հայաստանը, չգիտեմ, Շվեյցարիա է դարձել։ Չէ, խոսքը նրա մասին է, որ մեղավոր մարդիկ սկսում են պատիժ կրել, որ արդարադատության համակարգը գործում է, որ հավասարություն կա մարդկանց նկատմամբ, որ մարդիկ զգում են, որ իրենք արդարության, արդարադատության համակարգ կողմից պաշտպանված են, որ մենաշնորներ չկան։ Այդ դեպքում դուք շատ արագ ավելի կտրուկ կտեսնեք մարդկանց ներհոսքի աճ։ Ժամանակավոր եւ նոր ձևավորվելի կառավարության համար առաջին խնդիրը մասնագիտությամբ իրավաբան Զարե Սինյանյանի համոզմամբ արդարադատության համակարգի արմատային փոփոխությունն է։ Մարդիկ եթե չեն տեսնում, որ օրենքով պաշտպանված են, ցանկանում են հեռանալ այդ երկրից, մտնում է գլենդելի քաղաքապետը։ Արամ Արարատյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։